հասնիվան, որ հասնեմ տուն, ապաման ձեցից կտան իմ լուքը, այյոն, որտով ճիշտ է, տենց շորերես չեմ փոխել, ակնջողերը բանան չեմ արել, մազերից ձերն են չեմ փոխել, բայց փոխել եմ պայուստակը, ու տացին, այնը պայուստակը սու հակնելու եմ ակնոցներս ես, ու մի հատ բաներ ասեմ, մենք ճանապարհորդությունները շուշետ չեմ իշել, ասեցի ամենավերջինը, չասեցի ամենավերջինը, Սենց աչկերս կաղակով էլ թրտրում է, իմ ես ուտկնել ենք անի գեղարդը, ու մինավերցում կնել ենք ռեստորան, որպսի ասեն բատի ճանիքրիս։ Սենց հավես բանել ենք ավելու ես իմ արդին ամենաս համար մի կանց կիսոտ է մեկնա, հիմա նա եմ ասեմ, ա, 32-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 
ժամերով 14:32-ում կանյահասել երկուսից կես, մի գերեքին ենք հավաքվելու, սկզբից ասում էին ժամը 1-ին, հետո փոխեցին 2-ից կես, հետո փոխեցին արդեն բան, մորից արդեն ժամը 3-ին, ու տենց ենք գնալու, բայց ահավոր շոգա, ունդեղ պետք է հագնենք գողարկ, մերի են ճեղնում, մեր շորունակում ենք, ճեղում ենք, ույի, մնած մազս մնացել է, ագոն, այս են, սյո, համարը հասում եմ տուն, հասել եմ արդեն յուղամ, այն օրը Անժի հարսանիկի օրը, իդեպ ասեմ մեզ նրագարել նրագարել եմ ձեր համար բուղակ Անժի հարսանիկից, որը կգցեմ մի քանի օրից, որը հետև տեց վրա մի քանի աշխատելու բաներ կա, ընտեղ կասեմ ինչ-որ են չեմ մաքրի, կարմ ասել էի, որ ձեր համար նաև կթողեմ նկարներ, որ շլեի կգցնեմ իրար, բայց հետո հասկացա, որ չէ, պետք չի կպցնալ, անիմաստ կլինի, տենց ավել լավա ես իմ ձևերով, ձևերական յակոնում ես ինձ ինկա, վիդյոներ եմ կցում բան եմ անում, ու իմ ընկերուհին ներկի մուլը, են ուրախ օր, որ գրել էի, են սպիտակ սարուչկայով աղջիկնա, կիմուլը ամենամոտիկ ընկերուհիս է, դա այն սև շորովն էլ այմ ամենամոտիկ ընկերուհները, իրանք երկուսի իմ ամենամոտիկ ընկերուհները, բայց նեմ ավել շատ կիմուլի մոտ եմ լինում, քան նարեի, կիմուլը դա ասեցի է սպիտակ շորովն է, բենց ինքը ինձ ասեց, բայց մեր չի էլ նարեի մոտ չեմ լինում, ինքը ինձ ասեց ավելի լավա դու ուղարկես վիդյոները ինձ, եթե չես ուզում կացնես, ամենակ չունես կամ հավես չունես, չի ու ժամանակունը բտպանց, անչ բարև, չի ու ժամանակունը, որ սենց շատ հավես ունեմ, այնց բաներ ամեն, ինձ ասեցիք, ուղարկես ես կանից, մեկա չեմ ուղարկելու, ինձ ավերով անելի եմ, դե ինձ ես արդեն հստակ եմ.